Սիրելի հայրենակիցներ, 34 տարի առաջ մեկնարկեց մի շարժում, որի նպատակն էր երկու հայկական պետականության, երկու հայկական պետության վերականգնում, որի նպատակն էր հայ ժողովրդի անվտանգության, արժանապատվության ապահովում։ Այդ շարժումը վերջին 4.5 տարվա ընթացքում քայքայվում է։ Այս օրերին Ադրբեջանը շրջափակել է Արցախը։ Այս օրերին Ադրբեջանը շրջափակել է 120,000 հայի։ Այս օրերին Ադրբեջանը խափանել է գազի մատակարարումը, ինչի հետևանքով հազարավոր երեխաներ և ծերեր, մեր հայրենակիցներ, մեր հայեր սառչում են, բազմաթիվ են դեպքերը, երբ հիվանդ, ծանր հիվանդ մարդիկ չեն կարողանում հասնել Հայաստան, քանի որ թշնամին փակել է ճանապարհը։ Սա փաստացի, մարդու կյանքի իրավունքի խախտում է։ Սա փաստացի, մարդու ազատ տեղաշարժի խախտում է։ Սա փաստացի, մեր հայրենակիցների ազատ կյանքի արտահայտման խախտում է, եւ ոչ ինչ է, քան ցեղասպանության մեկնարկ, նոր ցեղասպանության մեկնարկ։ Իսկ հիմա հարց կտակ, ինչ են անում այս իշխանությունները, Հայաստանի Հանրապետության իշխանությունները, որոնց այլ կերպ ես կոչում եմ ոչ թե քաղաքացիական պայմանագիր, այլ քեմալական պայմանագիր կուսակցություն, բոլոր ներկայացուցիչները ոչնչով չեն տարբերվում թուրքական մեխի գլխից, իրենք թուրքական մեխի գլուխն են։ Այո, սիրելի հայրենակիցներ, այս օրերին իշխանության ոչ բարով ներկայացուցիչները պատգամավորներից մինչև այլ տեսակի, այլ էշելոնի տարբեր պաշտոնյաներ պնդում են, որ Արցախը Ադրբեջանի մաս է և Արցախի հարցով պետք է զբաղվեն այլոք, հղումանելով ռուսներին։ Սիրելի հայրենակիցներ, հայեր, ովքեր այստեղ են գտնվում, ովքեր հետևում են մեզ, նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումից հետո մենք բազմիցս հայտարարել ենք, որ մեր պարտությունը այդ փաստաթղթի հետո ավելի է շարունակվելու, ավելի է խորանալու։ Ինչ եղավ նոյեմբերի 9-ից հետո, երբ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունները հանձնեցին Արցախի զգալի հատվածը։ Նոյեմբերի 9-ից հետո հանձնվեց Գորիս-Կապան ճանապարհ հատվածի մի մասը։ Նոյեմբերի 9-ից հետո Թշնամուն հանձնվեց Սև Լճի հատվածը։ Նոյեմբերի 9-ից հետո Թշնամուն հանձնվեց Աղավնոտ։ Նոյեմբերի 9-ից հետո Թշնամուն հանձնվեց Բերձորը։ Նոյեմբերի 9-ից հետո Թշնամուն է հանձնվում Լաչինը։ Մենք պատրաստ ենք այդ ամիջը հանդուրժել։ Սիրելի հայրենակիցներ, մենք ունենք ընդամենը մեկ նպատակ, դա յուրաքանչյուրս պետք է ֆիքսենք։ Մենք ցանկանում ենք ազգային, մենք ցանկանում ենք տեխնոկրատ պետականամետ իշխանություն, այլ ոչ թե թուրքական մեխի գլուխ վարչապետ։ Սիրելի հայրենակիցներ, կա մի պարզ իրողություն, որը մենք պետք է գիտակցենք։ Եթե կա Նիկոլ, ապա չկա Հայաստան, եթե չկա Նիկոլ, ուրեմն կա Հայաստան, եթե կա Նիկոլ, ուրեմն չկա Արցախ, եթե չկա Նիկոլ, ուրեմն կա Արցախ, իսկ Արցախը և Հայաստանը լինելու է, համաձայն եք։ Այո։ Սիրելի հայրենակիցներ, այս օրերին շատ է քննարկվում, թե ով պետք է մեզ օգնի։ Ես ձեզ խնդրում եմ, հիշեք մեր պատմությունը, թե ինչ պետություններ են մեր դեմ եղել, մեր պայքարի, մեր անկախության, մեր ինքնիշխանության դեմ։ Այդ գործընթացը նաև շարունակվում է այսօր։ Կա մի պարզ իրողություն, ոչ մի գերտերություն,
ոչ մի պետություն բացի մեզնից, բացի մեր ժողովրդից, մեզ չի պաշտպանելու, մեզ տեղ չի կանգնելու, մեր ինքնիշխանությունը չի պահելու, դա պարզ իրողություն է, որը պետք է ընդունի ցանկացած քաղաքացի, համաձայնեք! Այո! Սիրելի օրենակիցներ, եւ վերջում, ցանկանում եմ, որպեսզի միասին մենք հղենք մի կարևոր ուղերձ թե մեր ընկերներին և թե բարեկամներին, թե թշնամիներին և թե մեր թշնամիներին օգնող պետություններին. Մենք հայ ենք, Արցախը հայկական է, Արցախը մենն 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 է.